Պարոն Մամիջանյան, մոտ մեկ շաբաթ առաջ Արմեն Աշոտյանը հրապարակեց աղմկահարույց փաստաթուղթ, որը վերաբերվում էր խաղաղության պայմանագրի բանակցությունների տարերին ու մեխանիզմներին։ Դուք Եվրանեստի անդամ եք, մասնակցել եք նիստին, արդյոք այնտեղ այդ փաստաթղթի դրույթներից բխող որևէ ելույթ, ակնարկ եղել է թե եվրոպացիների կողմից, թե օրինակ իշխող թիմի կողմից, և Արմեն Աշոտյանը իր Facebook-յան ուղիղում նաև ակնարկ արեց, որ եվրոպացի մի բարձրաստիճան պաշտոնյա իրեն ասել է, որ մոռացեք Արցախ ինքնորոշման մասին, որովհետև Նիկոլ Փաշինյանը համաձայնվել է արդեն, որպիսի Արցախը լինի Ադրբեջանի կազմում։ Գուցե այդ ելույթը հենց այդ նիստում է տեղի ունեցել։ Ես բնականաբար, եթե պարոն Աշոտյանը չի նշել աղբյուրը, ես նույնպես այն չեմ նշի, բայց ես կպատմեմ մեկ այլ պատմություն, որի մասին պարոն Աշոտյանը իր լայվի ընթացքում ակնարկել է, ես մի փոքր փակագծերը կբացեմ։ Բավական բարձրաստիճան եվրոպական մի պաշտոնյա մեր հետ հանդիպման ընթացքում, ես չեմ ասի ֆորմատը, չեմ ասի ներկաներին, բայց համենայն դեպս, եթե որևէ մեկը հանդգնի դա հերքել, թող պատրաստվի, որ անուններ են հնչելու, իմ ելույթից հետո, որը բնականաբար վերաբերվում էր Արցախի կարգավիճակին, ինքնորոշման իրավունքին և մեր երկու պետությունների համար կարևորագույն մի շարք այլ անվտանգային կետերի, ուղիղ տեքստով, նայելով աչքերիս մեջ, ասեց հետևյալը. Պարոն Մամիջանյան, մենք ձեր դիրքորոշումները գիտենք, բայց դրանք այս պարագայում ռելևանտ չեն, որովհետև Նիկոլ Փաշինյանը վաղուց արդեն որևէ բանակցություն չի տանում Արցախի կարգավիճակի վերաբերյալ, և բանակցային տրամաբանությունը ամբողջապես հիմնված է Ադրբեջանի կազմում Արցախի հետագա ապագային։ Ինչի մասին եք դուք հիմա ինձ հարց տալիս։ Սա էր իր ասածը, եթե մի փոքր վերաշարադրեմ։ Նորից կրկնեմ, բավական բարձրաստիճան պաշտոնյա, ով ունի որոշակի ազդեցություն գործընթացներին և ունի շատ լուրջ անցած ճանապարհ, հստակ տեքստով հանդիպմանը ներկային նաև այլ պատգամավորներ, ինձ ասել է, որ Նիկոլ Փաշինյանը բանակցում է Արցախը Ադրբեջանի կազմում դրամաբանության մեջ, ով ուզում է, ինչ ուզում է, թող գնա հերքի։ Ես իմ խոսքերի համար պատասխանատվություն կրում եմ, Հայաստանի դատական համակարգն էլ իրանց փեշքեշ, թող դատի տան։ Սա է իրողությունը, ու տարբեր տրամաչափի անվտանգային երևույթներ, որոնք նկատի ունեմ Արմեն Գրիգորյանին, որոնք փորձում են շատ անտաղանդ կերպով հերքել պարոն Աշոտյանի ներկայացրած փաստաթուղթը, որը հանդիսանում է այս պահին բանակցային տրամաբանությունը, թող գնան ու հիմա փորձեն սա հերքել։ Գլխանց նորից հիշեցնում եմ, որ սա հերքել հնարավոր չի, որովհետև հանդիպմանը ներկային եղել նաև այլ մարդիկ։ Ես, ինչպես գիտեք, մի քանի խորհրդարանական ֆորմատի մասնակից եմ, ես չեմ հիշում որևէ դեպք, որ իշխանական պատգամավորի շուրթերից լսեմ ինքնորոշման իրավունք բառակապակցությունը։ Գիտեք, այդ իրավունքներ, արցախահայության հետագա անվտանգություն և այլ, այդ բոլոր եզրույթները լղոզոցի է, կներեք խոսակցական բառի համար։ Արցախի անվտանգության երաշխիք կարող է լինել բացառապես ինքնորոշման իրավունքի իրացումը և կարգավիճակի ապահովումը, ցանկացած այլ բան ասող մարդիկ փորձում են խապել մեր երկու պետությունների ժողովրդներին, ու սրա մասին կարող է փաստել միջազգային հարաբերությունների առաջին կուրսի միջակ գիտելիքներով ուսանող։ Ազատություն ռադիոկայան, խնդրեմ։ Պարոն Մամիջանյան, իշխանությունները վերջին շրջանում հաճախ են խոսում միջազգային տեսանելի մեխանիզմ ստեղծելու անհրաժեշտության մասին, որի շրջանակներում Ստեփանակերտը և Բաքուն պետք է երկխոսեն միմյանց հետ։ Ես նախ կուզենայի, դուք ինչպես եք սա հասկանում, ինչ է նշանակում տեսանելի մեխանիզմ միջազգային, և դա տարբերվում է միջազգային ոչ տեսանելի մեխանիզմից, հետո արդեն հաջորդ հարցը կտամ։ Տեսակ, եկեք փորձենք ընդհանուր տրամաբանությունը բանակցային գործընթացի վերլուծենք, իմ ինչ-այլոց դրա մասին այսօր գրառում է կատարել նաև իմ գործընկեր, պատվունեմ խմբակության քարտուղար Տիգրան Աբրահամյան։
Վերջին շրջանում Ադրբեջանում իրականացվող, դեռևս միայն օրենսդրական մակարդակով եմ խոսում, օրենսդրական փոփոխությունները միտված են բոլոր միավորների տարածքային, վարչատարածքային ավտոնոմիայի, այսինքն ինքնավարության նվազեցմանը, նույնիսկ Նախիջևանի պարագայում, որը միջազգային պայմանագրերի խախտում է, բայց դա առանձին պատմություն է, թե ինչ են իրենք արել Արցախի, Լեռնային Ղարաբաղի տրամաբանությամբ, իրենց չակերտավոր վարչատարածքային բաժանման տրամաբանության մեջ, գիտենք բոլորս, հա, Լեռնային Ղարաբաղի եզրույթի վերացում, ինչպես ասեմ, եթե շմսքում կոչվում է Ղարաբաղի տնտեսական գոտի, թե ինչ-որ այսպիսի մի եզրույթ են հորինել, այսինքն Եական չի, թե ինչպես է դա ձևակերպում ու ձեր հարցը շատ լավն է տեսանկյունից, որ տեսանելի, ոչ տեսանելի տրամաբանություն։ Այս պահի դրությամբ ընթացող բանակցությունները Ղարաբաղյան կողմը մեկնաբանում է որպես հումանիտար խնդիրների լուծման, հրատապ հումանիտար խնդիրների լուծման բանակցություն։ Ադրբեջանական կողմը դա մեկնաբանում է որպես էթնիկ միավորի հետ շփում։ Հա, չեմ ուզում ավելի վատ ռիտորիկա օգտագործել, որ չօգտագործվի հակառակորդ պետության մամուլում։ Այդ դա է մեծագույն պրոբլեմ։ Եվ այն տրամաբանությունը, որով գնում է այս պահին ընդհանուր բանակցային ճարտարապետությունը, հենց դրան է բերելու։ Գիտեք, ես երկար կարող եմ խոսել, որ եւ ապացուցել, որ Ադրբեջանի էթնիկ փոքրամասնությունները, լեզգիները, թալիշները, նույնիսկ եվրոպացիների, ամերիկացիների, անկեղծ ասեմ, բոլոր քիչ թե շատ նորմալ զեկույցների մեջ նշում է, որ իրենց իրավունքները, կրթության, կյանքի, անվտանգության, լեզվի, բոլոր ոտնահարվում են ամեն օր։ Այսինքն հույս ունենալ, որ այս պահին Ադրբեջանում առկա քաղաքացիների իրավունքների ոտնահարմամբ պարագայում ինչ որ մեխանիզմ հնարավոր է մշակել, իմ կարծիքով քաղաքական միամտություն է, նայվություն է, թե ավելի վատ բառ չօգտագործում։ Հետևաբար, երբ մենք խոսում ենք կրկնվեմ անվտանգության երաշխիքների մասին, անվտանգության երաշխիք կարող է լինել բացառապես կարգավիճակի խնդրի լուծումը, բացառապես։ Բոլոր ցանկացած այլ ներդրված տրամաբանություն ական է հետագա բանակցային գործընթացի համար, որովհետև էական չի, թե հայկական կողմը ինչ շեշտադրումներ է փորձում դրատակ դնել ու հրամցնել Հայաստանի հասարակությանը։ Ես հիմիկվանից ասում եմ, երբ որ հրապարակվի պայմանագիր անվանեք, համաձայն, ինչ ոնց ուզում եք անվանեք, դրույթները, այնտեղ Փաշինյանի համար ինչ որ face saving ա լինելու, երեսը փրկելու հնարավորություն ա լինելու։ Հիմիկվանից խնդրում եմ լրագրողներին եւ առաջին հերթին հայ հասարակությանը չտրվել դրան։ Ես մեծ սիրով մոտ ժամանակներս մի 10 տարբերակ ձևակերպումների կգրեմ, որոնցով հետագայում փորձելու են ԿՊԱ-ականները ասել, դե տեսեք, պայմանագրի մեջ սենց-սենց բան ա գրած։ Դա լինելու է պարզապես խաբեություն։ Պարզապես, որտեվ Արցախը Ադրբեջանի կազմում չպիտի հայտնվի, եւ ցանկացած եզրույթ, որը գրվելու է միջնորդ կողմի ազդեցությամբ Ադրբեջանի վրա, որպեսզի Փաշինյանը այստեղ կարողանա իր դեմքը փրկելու հնարավորությունը ապահովել, գլխանց ասում եմ, դա աշխարհակաղակական կներեք բառիս համար մուտիտ է, որևէ արդյունավետ անվտանգություն այն չի ապահովելու։ Ներեկել, այսինքն դուք ռեալ չեք համարում, որ միջազգային մեխանիզմ իսկապես ստեղծվի, որով կարող է ռեալ համարում եմ, ես ասեմ, դա որ մեխանիզմն է։ Արցախում բնակվող յուրաքանչյուր հայի կողքը մեկ խաղապա, զինված։ Իմանալով հարևան պետության առավելապաշտական նկարտումները, կարծում եմ դահլիճում ներկաներն են դա գիտակցում, դա միակ հնարավորությունն է, որպեսզի արցախահայությունը, արցախի քաղաքացիները անվտանգ լինեն։ Իսկ այդպիսի բան որևէ պայմանագրով երբեք նախատեսված չի լինի։